Թվում էր, թե հետ պատերազմական երկրում, որտեղ օր առաջ պետք է լուծվեն անհայտ կորածներին եւ զոհված զինծառայողներին հայտնաբերելու, գերիներին վերադարձնելու, հումանիտար աղետը կանխելու, թշնամական պետության հետ սահմանները գծելու եւ բազմաթիվ այլ օրհասական խնդիրներ, պետք է վերաիմաստավորման ենթարկվի, փոխվի ամեն ինչ, անվտանգության հայեցակարգերից մինչեւ մշակութային քաղաքականություն։ Առաջին հայացքից կառավարությունը ինչ-որ փոփոխություններ է կատարում իր կազմում, կարող է թվալ, որ հերացող անձանց հետ գուցե պետք է փոխվեն նաեւ նրանց մշակած քաղաքական կոնցունները, բայց ժողովուրդն ասում է, կարմիր կովը կաշին չի փոխում։ Տվյալ պարագայում կարելի է վերաձևակերպել. Նիկոլ Փաշինյանի կառավարությունը քաղաքականությունը չի փոխում։ Թող դռների ճանկրեն, իրանց սեղաններից ու բազկաթոռների ճանկրեն, բայց իրանք նոր Հայաստանում անելիք չունեն։ Թող գնան իրանց համար գտնեն այլ աշխատանք, այլ անելիք, այլ առաքելություն։ Մոտ 3 տարի շարունակ հայերենը եւ հայագիտական առարկաները բազմիցս ենթարկվեցին հարցակումների կառավարության ներկայացուցիչների կողմից։ Հայտարարություններ եղան հայագիտական տարբեր կենտրոններ ու ինստիտուտներ փակելու ու վերակազմավորելու վերաբերյալ։ Հայագիտական ոչ մի մասնագիտություն չմտավ եկամտահարկի վերադարձով պետության կողմից խրախուսվող մասնագիտությունների ցանկի մեջ։ Շրջանառության մեջ դրվեց օրենքի նախագիծ, ըստ որի հայագիտական առարկաները բուհերում այլևս չպետք է պարտադիր դասավանդվեն։ Հայ դասական գրողների հոբելանները չնշ վեցին հայագիտական առարկաների համար մշակվեցին չափորոշիչներ, որոնցով օրինակ Նարեկացին դարձավ դպրոցական ծրագրից դուրս մնացած հեղինակ եւ բազմաթիվ այլ մեղանչումներ, բայց տեղի ունեցավ պատերազմը եւ ով զարմանք հայկական ամեն ինչի դեմ պայքարող եւ արհամարական վերաբերմունք ցույց տվող ԿԳՄՍ նախարարը Facebook-յան իր էջում կիսվեց ավանդական երխուշտայի տեսահոլովակով, որը իբրև թե պետք է բարձրացներ մեր հասարակության մարտական ոգին։ Ինչու իբրև թե, որովհետեւ քարոշչական սուտը բավարար չափով էйֆորիա էր ստեղծում։ Կապիտուլացիոն հայտարարությունից հետո ԿԳՄՍ նախարարը հրաժարական տվեց, եկավ նոր նախարար, բայց պարզվեց, որ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի քաղաքականությունը չի փոխվելու։ Հայագիտությունն էլ շարունակելու է մնալ արհամարվածի կարգավիճակում։ Պարզվեց, որ բուհերի ընդունելության քննությունների իբր պարզեցման անվանտակ հայերենը դառնում է երկրորդական առարկա։ Օրինակ, Երևանի պետական համալսարան ընդունվելու համար դիմորդը պետք է ընտրի անգլերեն կամ հայերեն քննությունների միջև, իսկ քանի որ նախարարության թողտվությամբ հայերենի ծավալ 5 անգամ ավելի շատ է, քան անգլերենինը, եւ հետագայում էլ աշխատանքի ընդունվելիս ոչ ոք չի պահանջում հայերենի գերազանց իմացություն, փոխարենը անգլերենը դիտվում է որպես կարևոր հմտություն, նույնիսկ մոշ աճեցնելու համար, բնական է, որ մեր հաջորդ ծերուններն այլևս հայերեն չեն սովորելու։ Մինչդեռ նախկին ԿԳՄՍ նախարարը, երբ հիմնավորում էր բուհերում հայագիտական առարկաների ոչ պարտադիր լինելը, պնդում էր, որ հայերենի ընդունելության քննությունը դառնալու է պարտադիր բոլոր մասնագիտությունների համար։ Ես էլ ցավոտան եմ, շարունակելու ենք խենթ լինել, շարունակելու ենք երազել, շարունակելու ենք խիզախել։ Եվ մենք բոլորս միասին այս ցերտերով կառուցելու ենք առանց ամոթի նշույլի մյուս երկերեսանիությունը, որ դրսևորում է իշխանությունը, վերաբերում է բազմաչարչար բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի նոր նախագծին։ Բուհական ինքնավարության և ակադեմիական ազատության բարձրացման լոզունգներով իշխանության եկածները շատ արագ մոռացան, թե ինչ էին ասում հեղափոխական հանրահավաքների ժամանակ և ինչպես էին ուսանողների, դասախոսների ու գիտնականների համակրանքը շահում։ Հետպատերազմական ծանր իրավիճակում պարզվեց, որ այդ օրենքի ընդունումը դարձել է հրատապ խնդիր, որ առանց զեկուցման պետք է ուղարկել ազգային ժողով։ Բայց ավելի զավեշտալի է այն, որ ըստ այդ օրինագծի անցումային դրույթների ԿԳՄՍ նախարարն է նշանակելու բուհերի կառավարիչներին 5 տարուց ոչ ավել ժամկետով։ Խորհուրդները չեն վերահսկելու այդ կառավարիչներին, իսկ կառավարիչները կարող են չհամապատասխանել ռեկտորների ներկայացվող պահանջներին, այսինքն ընդհանրապես վերջ բուհական ինքնավարությանն ու ակադեմիական ազատությանը։ Ժողովրդական խոսքն ասում է. «Սևին սապոնն ինչ կանի, խևին խրատը»։ Գևորգ Էմին-Տերյան, Սուր, Անկյուն։